Ahmet Bey. Ora ne bir vade? Զուրապ Իբոյանի գրական գործնեությանը անաչառը ժամանակը խորագրով։ Կա մի հայոց երկիր, որ վերահշինվում է օրեցօր իր զավակների բազուկներով ու հանճարով։ Հայրենիմ բարեխնամ պետության հովանու ներքո ապրում են նաև այլ ազգեր, որոնք ապրում, աշխատում, ստեղծում և նպաստում են հայոց երկրի անսասան կայացմանն ու զարգացմանը, ազատ զարգացնում իրենց ազգային մշակույթը, շնորհակալական զգացումներով հարստացնում ազգային հավաքականության կենսափորձը։ Մեր հայրենիքում կա ու ծաղկում է էթնիկ ազգերի մշակույթը իր երանգներով, իր լույսով, նույնպես արժանի գրոց հիշատակի։ Արժանի է ուշադրության մեր կողքին բնակվող բազմաթիվ այլ ազգերի մտավորականների մշակութային գործիչների գործնեությունը։ Այսօրվա միջոցառումը նվիրված է քրդական համանքի ներկայացուցիչ, մեր համակարգացի, մասնագիտությամբ բժիշկ, ինչպես նաև ստեղծագործող Զուրապ Իբոյանին։ Զուրապ Իբոյանը գրադարանի լավագույն բարեկամն է մշտական այցելուն, ում խոսքը և կարծիքները կարևոր ռիթմ են հաղորդում գրադարանում կազմակերպված միջոցառումների ընթացքին։ Իր պայծառ և լավատեսական խոսքի շնորհիվ բարության հրով լցնում է ներկաների հոգիները։ Նա մշտապես եղել է ազգերի բարեկամության կողմնակիցն ու ջատագովը, ինչն էլ արտահայտվել է նրա հետևյալ բանաստեղծությունում։ Դարերով ապրել ենք, միասին արարել, անխրով անտրտունջ հոգսերը կիսել, խտրության նշուլներ երկուստեղ չեն եղել, մարդկային ջերմ պաղն է մեզ միշտ ուղեկցել։ Այսքանով մենք ցանկանում ենք մեր հարգարժան Զուրապ Իբոյանին և աշխատանքային և գրական բեղնավոր գործնեություն։ Երաժշտական կատարում Արմավիրի արվեստի դպրոցի սաներ Իբոյան Ռուզաննա, Ամիրխանյան Դավիթ, գեղարվեստական ղեկավար Հովանիսյան։ Yeah.
տարիներ անցան, բայց դու մնացիր։ Նույն հայտնությունը հին բարեկամի, ճակատագրի ճոճքերի վրա ուր էլ գնացիր, երեխաներին բալասան դարձար դու ծաղկահամի։ Դու եղել հույսի աղբյուր բարության, քեզ շռայլեցիր արևալեցուն սերմնացանի պես, մնացիր զինվոր քո մարտնչումի և քո ազգության, և ընտանիքի դարձար զորավիկ արև լուսակես։ Այսօր Արմավիրի գրադարանը իր դռներն է բացել և իր հյուրընկալ հարկի տակ ուզում է ողջունել անաչառ, ազնիվ ու բարեհոգի բժիշկ մանկաբույլ Սուրա Բիբոյանի։ Հայաստանի Հանրապետությունում բնակվող ազգային փոքրամասնությունների գրական ալմանախի խմբագրական կազմի և Հայաստանի Հանրապետության մշակույթի նախարար Տիկին Հասմիկ Պողոսյանի ցուցաբերած աջակցության շնորհիվ 2012 թվականին լույս է տեսնում ալմանախի առաջին գիրքը և մեծ հավանության է արժանանում բոլոր նրանց կողմից, ովքեր շահագրգիռ են Հայաստանի Հանրապետությունը պաշտպանելու և զարգացնելու ազգային փոքրամասնությունների մշակույթը, լեզուն և գրականությունը։ Ժողովածուի շնորհանդեսի ժամանակ ելույթ ունեցողները ցանկություն են հայտնում, որ ալմանախը դառնա պարբերական, քանի որ այնտեղ ներկայացված տարբեր ազգերի ներկայացուցիչների ստեղծագործությունները փոխադարձորեն նպաստում են ազգային սովորույթների և բնավորությունների յուրահատուկ գծերի ճանաչողությանը, ինչը շատ անդրաժեշտ է կողք կողքի ապրող ժողովուրդների համար։ Ժողովածուն կազմված այբենական կարգով և պարունակում է 10 ազգային համայնքի ներկայացուցիչ հեղինակների չափածո և արձակ ստեղծագործությունները՝ հայերեն, վրացերեն, եզդիերեն, քրդերեն, լեհերեն, ռուսերեն, ուկրաիներեն։ Իդեպ ստեղծագործությունները տպագրվել են այն լեզվով, ինչ լեզվով տրամադրել են հեղինակները։ Քրդական համայնքը ներկայացնում է Զուրա Բիբոյանը, ով ծնվել է 1937 թվականին Էջմիածնի շրջանի Ջրառատ գյուղում։ Պարգևատրվել է պատվո նշան շքանշանով, առողջապահության գերազանցի կրծքանշանով և մանկաբույժի բարձրագույն կատեգորիա կրծքանշանով։ Հայաստանի Հանրապետության նախագահային կից հանրային խորհրդի առողջապահության մոր և մանկան գծով ենթահանձնաժողովի անդամ է, ստեղծագործում է հայերեն և քրդերեն։ Մանկանջիչը կամ ժպիտը, թեկուզ լացը, դա մի կյանք է ընտանիքի անդորության։ Արշալույս է, ջինջ երկինք է, կյանքի հույս է, ընտանիքի բարորության։ Այդ էակին հսկող ձեռքն է մանկաբույժը, որ կոչված է զորացնելու կյանքի ուժը, ով դուք մայրեր, հայրեր, պապեր, միշտ խնդացեք, ձեր մանկիկին հույս տվողին ճանաչեցեք։ Մանկաբույժի գործը միշտ էլ համր է ու լուր, նա չի սիրում անպագորգոր սրայլ բարեր, կանխարգել վիճ մոտեցումով հոսաբերուր բարուր, նա պահում է իր աչքերում և կյանք և հուր։ Ահավասիկ, ճանաչեցեք և հարգանքով վերաբերվեք, մանկիկի պես շատ միամիտ ձեր բարեկութ մանկաբույժին։ Գրական Արմավիր ստեղծագործական ակումբը Արարատ Զաքարյանի նախագահությամբ նպատակ ունենալով համընդհանուր ճանաչման արժանացնել տարածաշրջանի ստեղծագործողներին և նրանց չափածո միտքը, հասարակության մեջ արմատավորելու առողջ մտածելակերպ, դրսևորումներում ճիշտ կողմնորոշում, Արմավիրի մարզպետ Աշոտ Ղարամանյանի հովանավորությամբ հրատարակում է Գրական Արմավիր ժողովածուն։ Հավատարի մնալով իր առաքելությանը ժողովածուն փորձառուների կողքին ներկայացրել է առանձնակի գրական հակումներ ունեցող և որոշակի աստիճանի հասած հեղինակների, հնարավորինս չանտեսելով որևէ մեկին և ելնելով նրանց շահերից, ընտրությունը կատարվել է ներկայացված աշխատանքներից լավագույնը սկզբունքով։ Գիրքը ընդգրկում է ստեղծագործողների Արմավիրի, Էջմիածնի, Մեծամոր քաղաքներից և շրջակա բնակավայրերից։ Զուրա Բիբոյանը բժիշկ մանկաբույժ, ով որքան մարդասեր ու հարեհաս է իր մասնագիտության բերումով, նույնքան քնքուշ ու լիրիկական հոգի ունի, կենսասեր է ու բարի։ Նա իր ազատ ժամանակը լրացնում է բանաստեղծելու պարզ ձգտումներով, երգելով մերձավորին ու հարազատին, հավաստելով ազնվությունն ու ճշմարիտը, հնչեցնում մարդ լինելու հանապազորիա իր զանգը։ Ժամանակի թելադրանքը ժողովածուն, որը լույս է տեսել 2002 թվականին նրա ստեղծագործական տետրերի առաջին քաղվածքն է, որով նա իր հոգու ձայներով միանում է մեծ կյանքի անհանգիստ ընթացքին։
Զուրաբ Իբոյանը լինելով մեծ մարտահրավեր, ընկղված լինելով մանկաբույժ լինելու ցանր հոգսերի մեջ, չի մոռանում ջերմություն ու սեր տալ իր մերձավորին, ընտանիքի անդամներին։ Ընտանիքը Սուրբ է, եւ այդտեղ է բժիշկ մանկաբույժը գտնում իր հանգիստ, դժվար ու լարված պատասխանատու աշխատանքային օրվա վերջում։ Նրա մի քչար բանաստեղծություններում երևում է անսահման սերը դեպի կինը, որդիներն ու դուստրը, թորնիկներն ու հարսները։ Իր մի շար բանաստեղծություններում հեղինակը գովերգում է իր սիրասուն կնոջը, Ռուզանին, ով աշխատում է օրնիբում, նեցուկ է լինում իր սրտին։ Քաղցրաժպիտ կինը դեռ 19 տարեկան է թվում, ընդ միշտ անթարամ ու հավերժ ջահել։ Նա պիտի երկար ապրի, որպեսզի նեցուկ լինի օրերի բախտով անվրդով։ Չէ, բանաստեղծություն սիրտը ձեր խոսում։ Սիրպս է խոսում, զեփյուրի նման շոյում է սիրպս, ու միշտ զով պահում իմ ծարավ հոգին, ռոպե առ ռոպե ծաղկում է միտքս, արևի շող ես արթուն իմ երկին, բախում ես սրտիս պատուհանը փակ, ռմբակոծում ես խաղաղ իմ հոգին, ուրիշ է դառնում օրս իմ անհատակ, զուգվում է սիրով մեղմ ու կաթոգին, անցնում ես խնդում կարապի նման, նազանքդ ցոլքի, փոթորիկդ ալ, նրբին հայացքդ շուշաններ գառնան, աչքերի ծոցում իմ սերը զուլա։ Տանսակսյան, խնդրեմ այստեղ համեցեք։ Այստեղ շնորհակալ եմ։ Ակրոստիկոսի ձևով են ձևով։ Այո, ակրոստիկոսը։ Այո, սկզբնականը։ Ռոզանա Երևի։ Ռոզանը հեղինակին նվիրել է սիրասուն զավակներ, որդին Ռոզանը, ով ռահվիրան է իր տոհմին, իր բախտը լուսեր ու լիաձիր քույս, ազատ արծիվ է և տոհմի վար անց, իսկ Նարեի համար սփոփանք ու գանձ, միշտ միասին։ Բանաստեղծի սիրտը լցված է ուրախության երգով, նրա զույգերը հանձգանց լուսաշող հրեշտակներ են, Ռուսլան, Նարե, ովքեր կյանք են պարգևում ու ազնվացած գերդաստանի փառքի կատարն են ու արարողը։ Ռուսլանն իր հոգու սպեղանին է, ընդմիշտ գեղեցիկ ու արևաշուկ, թեև դարձել է մի այլ հասուն, բայց գուրում է դեռ հանձգարում, նա հույսն ու հմայքն է հեղինակին։ Բանաստեղծություն Ռուսլանին։ Ես քեզ համար արդեն աշուն, իսկ դու ընդմիշտ գարնան բուրմունք, դարձել ես դու միայն հասուն, գեղեցիկ ես արևաշուկ, դու ինձ համար սպեղանի, լքված հոգուս կանչն ես արդար, դիմացինիդ միշտ հարգալից, բարի միտքդ ծաղկում է հար, ճանապարհդ կանաչ ու հարթ, քո երկնքում կապույտ սլացք, մնալու ես իրոք մեծ մարդ, բերելով մեզ հույս ու հմայք։ Թեև 10 տարի է, ինչ հեռացել է հեղինակի աղջիկը հայրական ջերմ օջախից, բայց շարունակում է անգամ Սիբիրից հեռախոսով ջերմացնել հեղինակի կարոտած սիրտը։ Հրաշք աղջիկ, իմ Ջամիլա, արժանի ես զովասանքի, զավակներդ շուշվար բռնած Շարոյի հետ հույսն ես կյանքից։ Լինելով բարեխիղճ ու բարեհոգի բժիշկ մանկաբույժ, հեղինակը կոչ է անում սթափվելու, քանզի եկել է պահը։ Բժիշկ կոչումը պատվավոր գործ է, ամենահզոր հույս ու ամրոց է հանուր մարդկության համար, բայց այսօր նա ցավով նկատում է, որ այլ է պատկերը, այն դասվել է հետին պլանի վրա, կորցրել է վաղվա հույսերը, բազմաթիվ հիվանդներ կրելով մեծ վեր, կորցրել են գալիք օրվա հույսը։ Սթափվել է պետ, մեծարգո այրեր, հարգանքով վարվեք բժիշկների հետ, ձեզանից նրանք չեն ուզում սարել, այլ ընդամենը հույսի արահետ։ Դարասկզբին Հայաստանը գտնվում էր ծանր կացության մեջ, հետպատերազմական վիճակ, ֆինանսական ճգնաժամ։ Այնուամենայնիվ հեղինակը հիշում է, որ առողջությունը պահպանող բաժինը միշտ արթուն է եղել, հնչեղունակ և նախանձելի։ Թեև աշխատանքը շատ էր, թղթերի հոծկույտ, հարց ու պատասխան, դիմում բողոքներ, սակայն իրենք համբերում էին խոնար ու պարկեշտ, միշտ արթուն էին հանուն սուրբ գործի։ Ֆինանսական ծանր վիճակում էին գտնվում մարդիկ, համաճարակ էր, դաժան է դառնում կյանքը, երբ բժշկի աչքի առջև ցամաքած թորշնած դեմքեր են հայտնվում ու աղյողորմ հայացքով օգնություն խնդրում։
պայքարի մեջ են մտնում բժիշկները հիվանդության հետ եւ քայլ զինվորի պես հաղթող դուրս գալիս։ Այս ժամանակահատվածում հիվանդանոցը նույնպես գտնվում էր ծանր վիճակում։ Բժիշկներն աշխատավար չէին ստանում տարիներով։ Այն բոլորի համար դարձել էր անտես, նմանվել այն ամոթխած հարսի, հրեշտակի պես դարձել էր տեսիլք։ Կրճատումներ են լինում, բուժանձնակազմում։ Օպտիմիզացիան էր իր զորեղ կրճով մի քանի հիմնարկ ձուլել իրար հետ, որոշ բուժանձիկ վերջնահաշվարկով հրաժեշտ տվել հեռացելան հետ։ Սակայն հեղինակը լավատեսորեն հույս ունի վաղվա օրվա համար, գանձարանը կժպտա նորից, մարդիկ կստանան արդյունքը տարվա ու կկտրվեն տհաճ հոգսերից։ Հեղինակը ցավով տեսնում է, թե ինչպես է տեղի ունենում ուղերների հոս դեպի արտերկիր, եւ ոչ միայն դա, մարդիկ պանդխության ցուպը ձեռքին գնում են օտարության մեջ բախտ որոնելու, հայրենիքը դառնում է հուշ, եւ մարդիկ ստիպված են անել դա։ Նա նկատում է, որ լավ ուրիշ չէ, որ լքում են հայրենիքը, այլ վատ ապրուսն է, որ դրդում է թողնել տունը ամայացած։ Ակամայից տեղի է ունենում սպիտակ չարդ, բայց նա հավատացած է, որ կանցնեն դաժան պահերը, Հայաստանը կխաղաղվի, հուշ կդառնա նորերը պահ, վատ ապրելը կբացառվի։ Պետք է այսօր վհատվել, գալիս է վառ ապագան։ Բանաստեղծություն, եկեք այսօր չվհատվենք։ Գալիք դառնենք թևակողքում, հազարամյակը երրորդ, մեր հույսերը չենք կորցնում, ոգի ունենք մշտավոր, անցյալ դարում վիշտ ենք տեսել, պապերի հետ միասին, թշվառության ճիչ ենք լսել, փող դառն է մեր ամիս, եկեք այսօր չվհատվենք, գալիս է վառ ապագան, մեկս մեկին բարին հղենք, դիմավորենք նոր տարվան։ Քանի որ դեկտեմբերի 8-ին լրանում է բանաստեղծ մանկաբույժի 80-ամյակը, մենք սրտան շնորհավորում ենք ձեզ եւ այս կապակցությամբ իրենց խոսն են ուզում ասել Արմավիրի արվեստի դպրոցի սաները Միրզոյան ունի Կոմիտաս, Հորովել, Դավիթ Ամիրխանյան։ Kadınım ben kalkan, kalkın gıdansın, kolay yurt olayım, bahum bir kalsın.
Բարև ձեզ։ Հարգելիներս, հարազատներս, այսօր շատ հարազատ դեմքեր եմ տեսնում այստեղ եւ հպարտ եմ եւ ուրախ եմ, որ իրոք բարեկամությունը տարիներ շարունակ շատ եմ եղել այս քաղաքում տարբեր հարցազրույցների, տարբեր հարցերի լուծումներով եւ այսօր եկել ենք ողջունելու ձեզ բոլորիդ, իդեմս պարոն Զուրաբ Իբոյանի 80-ամյակը, բժիշկ, մանկաբույժ, գրող, եւ ես ուրախ եմ, որ այսօր պարոն Իբոյանը բոլորը կարողացան քաղաքից բացակայել, բոլորը կարողացան հայրենիքից բացակայել, պարոն Իբոյանը եւ մեր ժողովրդի մեծ մասը, որոնք իրոք գտնում են իրենց հայրենիքը, Հայաստան Հանրապետությունը, կարողացան մնալ, ծաղկեցնել եւ ծաղկեցնելու են։ Փառք այդպիսի մարդկանց, եւ որոնք շրջապատված են ձեր նման մարդկանցով, եւ որի լքելը այսօրվա դրությամբ այս ծանր պարագայում Հայաստանից դուրս գալը, դա կլինի շատ ողբերգական, որովհետեւ մենք երկու ժողովուրդներս, երկու ազգերս պայքարել ենք, պայքարում ենք ու միջև այժմ էլ պայքարում ենք, որպեսզի կարողանանք այդ մեր բարեկամությունը մնա անսասան, այսինքն ոչ մեկը չկարողանա խախտի այն, ոչ մեկին իրավունք չենք տա խախտի այն բարեկամությունը, որը միջև այսօր հարատևում է, գոյատևում է։ Մի մարդ, եթե թույլ տվեք մի երկու բառով ես ներկայացնեմ, որտեղ ամեն ինչ ածտեց այստեղ, ես շատ շնորհակալ եմ որպես Քուրդիստան կոմիտեի նախագահ եւ երախտապարտ եմ ձեր այս բոլոր գրածների, որտեղ իրականության համապատասխանող բոլորը այս ներկայացրեցիք։ Մի բժիշկ, մի մասնագետ, որը պետք է կարողանա ընտանիքը կարողանա ղեկավարի այնպես, գովերքի այնպես, իրականությանը համապատմի այնպես, որ իրոք դա ված մարդ չի կարող լինել։ Հենց աշխատանքը սկսվում է մարդու ընտանիքից, մարդու ընտանեկան դասիրակությունից։ Եվ այսօր փաստ մնում է փաստ, որ այսօրվա մեր ներկայացուցիչները, Քուրդիստանի եկած ղեկավարները այսօր պարոն Իբոյանին համարում են իրենց արժանի ընկերը։ Պարոն Իբոյանը ոչ միայն բժիշկ է, ոչ միայն գրող, պարոն Իբոյանը նաև մեր ժողովուրդների համար պայքարող մարդ է։ Ազնիվ 40 տարիների մեր այս պայքարը, որ ամբողջ աշխարհով այսօր մենք կարողացանք ներկայացնել աշխարհին, որ իրոք այն 15 թվականի այն ոտնաձգությունները, որ արեցին թուրքական իշխանությունները, դա արդեն մնացել է հետին պլանում։ Եվ ես գտնում եմ եւ ողջունում եմ այն ժողովրդին, որը կարողանում է ճիշտը գնահատել, ճիշտը ըմբռնել, ճիշտը ներկայացնել, որպեսզի հետագա մեր սերունդը կարողանա հայ բարեկամության աշխատանքները դնի իր կայուն հիմքերի վրա, եւ այդպես է լինում է։ Տեսեք, այսօր ես չեմ ուզում շատ բան խոսեմ մեր պարլամենտական իշխանությունների մասին, որ Թուրքիայում այսօր ձերբակալված են, եւ դրանց թվում է նաեւ մեր լավ բարեկամներից մեկը Կարոփալյանը, որը հանդիսանում է մեր երկու ժողովուրդների բարեկամների բարեկամը եւ մեր հարցադրումները առաջ է տանում, որպեսզի մենք ուշ թե շուտ մենք հասնելու ենք մեր նպատակին, ուշ թե շուտ ձեր միջոցով, ձեր բարեկամության միջոցով, մեր անխափան բարեկամության միջոցով աշխարհը դա ապացուցելու է։ Լավ է ուշ, քան երբեք։ Լավ է ուշ, քան երբեք, ես դա ասում եմ։ Պարոն Իբոյան, ես ձեզ շնորհավորում եմ։ Շնորհավորում եմ նաև Քուրդիստան կոմիտեի, մեր քրդական համայնքի, ինչպես որպես Քուրդիստանի համազգային կոնգրեսի պատգամավոր, ողջունում եմ նաև մեր ընկերների անունից ձեզ։ Ցանկանում եմ քաջ առողջություն, երջանիկ կյանք, այս դա այս ձեր երջանկությունը ձեր այսօրվա համախմբությունն է, ձեր երջանկությունը այսօրվա ձեր բժիշկների ընտանիքն է, ձեր հարսը, ձեր տղան եւ մանկավար մեր տիկին Ռուզանան, ձեր ձեզ ցանկանում եմ համբերություն,
համբերությունով դուք առաջ եք քայլել։ Համբերատար դուք կարողացել եք ձեր շրջապատը ընդլայնել եւ իցույց բոլոր աշխարհի բոլոր մարդկանց, որոնք կարողացել են ինչ-որ խեղաթյուրել, աշխատանքները պատճառաբանել, եսիմ թերություններ գտնել, բայց դուք կարողացել եք ձեր ոտքի վրա մնալ եւ կարողացել եք ապացուցել, որ մենք հատկապես քրդերս Հայ ժողովրդի ամենալավագույն եւ մեծագույն բարեկամներից ենք եւ մենք ապացուցել ենք ու ապացուցում ենք մեր աշխատանքով։ Առողջ եղեք։ Ձեր պայքարը մեր հետ։ Ես հպարտ եմ, որ այսօր մեր ընկերների հետ գտնում եմ այս միջոցառմանը, նստած են իմ կողքին հարգարժան մարդիկ, դեմքերը շատ ինձ ծանոթ են, բոլորն էլ հարգված մարդիկ են եւ մենք ուրախ ենք։ Ասեմ, որ թող ձեր ուժը երբեք չպակասի։ Թող ձեր համբերությունը երբեք չպակասի։ Դուք դեռ երկար ճանապարհ եք քայլելու մեզ հետ։ Դուք դեռ ներկայացնելու եք ամբողջ աշխարհին, քրդական համայնքին դրսում, որ այո, հայ ընկերները մեր բարեկամներն են, մեր բարեկամությունը անխափ անսասանելի լինելու, ոչ մեկը չի կարողանա սեփխրի մեր բարեկամության մեջ։ Դրանք շատ ասեկուսներ են, դրանք շատ ավելորդ մտքեր են, բայց ճիշտը մնում է մեկն է, դա մնում է ճիշտ։ Դա ապացուցեց նաև մեր երկու ժողովրդների ապրելյան պատերազմը, Ղարաբաղյան պատերազմը եւ այսօրվա դրությամբ մեր բոլոր այդ նվիրված ընկերների մարդկության այդ մտեցումները, որոնք կարողացան տեր կանգնեն մեր սահմաներին, մեր բարեկամությանը։ Առողջ եղեք, ողջ եղեք։ Դեռ հայրենիքը ձեզ կգնահատի, ավելի մեծ բարձունքների կհասնեք։ Առողջ եք, շնորհակալ եմ բոլորից ձեզ, շատ-շատ որ դուք այստեղ եք բոլորը։ Սենք քուրդ գրողների միության նախագահ Մովսես Խորենացու անվան մեդալակիր, Զագրոս թերթի գլխավոր խմբագիր Արխաներ Օմին։ Ասում եմ մի թե, այս ժամանակը կար, այս տարիքը կար, և մտովի տեղափոխվեցի ուսանողական տարիներ։ Ուրեմն ես դպրոցում էի սովորում, մանրացեցությունների տպագրում և ընդունվում էր։ Այդ ընթացքում Զուրաբի Գոյանը կարողացել էր ամբողջ հայկական գույերում սովորող ուսանողների նավախմբել Երևանի քաղկոմի, կոմերցիոն քաղկոմի քաղկոմում և միջոցառումներ էր կազմակերպում։ Այդ միջոցառումներին ներկա էի գտնվում ես և զարմանքով նայում էի, թե այս մարդու մեջ այդքան էներգիա, այդքան համախմբելու կարողություն, կազմակերպելու կարողություն, ուսանողներին բերելու և հավաքելու և նպատակավորելու կարողություն, որտեղից ունի։ Այդ ընթացքում նաև մշտապես եկան էլի իրան փոխարինողներ, սակայն մինչև 80 տարեկան դառնալը այդ ճանապարհը ես նայում եմ, հետևում եմ, տեսնում եմ, որ այդ ճանապարհը մշտապես լի է հասարակական, քաղաքական աշխատանքով և նաև գրական աշխատանքով է լի և կապված է մեր համապետությանը, մեր ժողովրդին, մեր ընդհանուր ապագային, ինչ-որ, որտեղ դա տարբերություն չի դնում հայ և քուրդ ժողովրդների միջև, երկուսն էլ իրենն է, երկուսի համար էլ հավասարապես ծառայում է, երկուսի համար էլ իր կյանքը, իր առողջությունը, իր ունեցած շնորհքը դրել է, որպեսզի զարգացում ապրեն առաջիկան։ Ինչպես հայ ժողովրդի կյանքում, այնպես էլ մեր ժողովրդի կյանքում, այս ընթացքում, եթե հիշենք, շատ դժվարություններով ենք անցնում, շատ դժվարություններով ենք անցնում, վերցնենք
բանը հայ ժողովրդին իր Ղարաբաղյան հերոսամարտը անկախության ընթացքը տեսնենք քուրդ ժողովուրդը այս հատվածներում այսօր մահու կենաց ու մահու կռիվ է տալիս եւ այդ 4 հատվածներում Զուրակ Իբոյանը ճանաչվում է որպես իր ժողովրդի պայքարի ազատամարտ Ազատամարտը երել է նաև Քուրդիստանում, մասնակցել է շատ գիտական, գրական եւ այլ կոնֆերանսներին, բերել է իր ներդրումը եւ այսօր ինչպես 60-ական թվականների թերանդով իր երանգը ներդրում է այդ պայքարին։ Ուրեմն ես ժամանակին մի հոդված գրեցի Զարթուցի թերթում, Զարթուցորթում, քանի որ Զորավ Իբոյանը բժիշկ էր, ես վերցրեցի Արիան եւ նախտի բաղադրությունը, կազմը, որպեսզի ցույց տամ թե այդ ինչ տարբերությունն է, ուրեմն նախտը իր բաղադրությամբ, որքան գիտեք, մեր ժողովրդին իրենք տարապանքներ է բաներ է բերել հակառակ լեռների, որ պատսպարել է, իսկ եւ այդ նավթի պատճառով Արյան գետեր են հոսում, շարունակվում է մինչեւ այսօր հոսել, որտեղ խնգերտերություններ, ինչպես նաեւ տարածաշրջանի պետությունները նա հիշատակական տախորժակով ուզում են ոչ միայն մտածում են ոչ թե միայն ստամոքսով, այլ նաև բենզինի բաքով են մտածում, երկուսն էլ նույնն է, նախնային քաղաքականություն են վարում եւ որպես բժշկի այդ Արյան բաղադրությունը ասել են կամ բերել են, ես կարողացել եմ արտահայտել նրա այդ մարդասիրական իրությունը, մարդասիրական նպատակները եւ այն ամինը, այն բավ նպատակները, որի համար միավորի կրողն ինչը։ Ես վերջում նաեւ ուզում եմ հիշել մեր ընկերոջ, ավակ ընկերոջ, ընտանիքին հիշեմ, Ռոզանային հիշեմ, նրանցին եւ հատկապես Հարսին հիշենք եւ պատահական չէ, որ Հարսի ինքը ներկա էր Եվրոխորհրդի զեկուցման ժամանակ, ես հատկապես նշեցի Նարեկի գործունեությունը, որտեղ իրոք մարդիկ կան, որ հայնասիրությունից խոսում են բանալին, բայց Նարեն կարողացել էր Զագրոս թերթում հոդվածների շարք տպագրել, որը խորհուրդներ էր կանանց երեխաներին եւ դա մեծ արժանանք էր գցել։ Ուրեմն ես շնորհակալություն եմ հայտնում նաեւ Զորավ Իբոյանի ընտանիքին, առանց ընտանիքին նա չէր կարող այդ մեծ գործունեությունները, որոնք այստեղ որոնց մասին խոսեց, ես չեմ ուզում հատուկ կամ բառներ դրանց վրա, որտեղ ժամանակը խլեմ, բայց ավելացնեմ, քանի որ գրող են, բնական է գրական գործունեության մասին էլ պետք է խոսք ասեմ, ուրեմն Արմավիրի մարզը խուտ գրականության տվել է շատ մեծ էր Ահմեդ Միրազի, ուրեմն Սեյդե Իգոնա, Սումայե Շամուկա, Չարգազի Ռաշ, Հաբայե Քյալաշ, Ֆիլիպ Յուգից, իրի բանաստեղծներ ունենք, եւ նրանք կազմում են մեր քրդական սովետական գրականության փառքն ու պսակը, եւ ես շատ ուրախ եմ, որ նրանց գործի շարունակողը այսօր Արմավորյան Զուրակ Իբոյանն է եւ այդ մասը հիշել են այդ, ես ցանկանում եմ, որ այդ գործ գրական
միջավայրը կամ դրական պրոցեսը արմավերուն ընդանա եւ այդ գրողը փառատարը դրոշակագիրը Զորապի Բոյան։ Ես ցանկանում եմ նրան առողջություն ու լավագույնը ներսի լավագույնը արտահայտելու թխին հավելու համբերություն եւ ամենակարևորը որ իր նպատակն է որ մեր երկու ժողովուրդները իրենց ապագայի համար կարողանան հաղթանակի հասնել եւ ցանկանում եմ որ երկու ժողովուրդները որի զավակն ես դու հաղթանակի հասնան Եվ նա գտա, որ մարմնի մեջ կամ թաքնված հոգի, որ պետք է հոգին էր ուրի, որ բուժված մարմնի էր միասին երջանիք։ Եվ նա բանաստեղծությունների միջոցով այսօր բուժում է մարդկանց հոգիները և նրանց երջանկություն պարգևում։ Բժշկությունը և բանաստեղծությունը միասին օգնեցին Իբոյանին մարդու և հոգին և մարմինը բուժելում։ Ապրես հարգելի Իբոյան։ Ես հարգել եմ ասում, որտեղ պարոն ասում եմ նրանց, ում չեմ հարգում։ Այսօրվա մեր ժողովրդների համերաշխ և միասնական գործունեությունը պայմանավորված է մեր ճակատագրերի նմանությամբ։ Այսօր, երբ քուրդ ժողովուրդը պայքարում է իր ազատության համար, յուրաքանչյուր հայ ափսոսանքով է լսում այդ լուրերը։ Եվ առիթից օգտվելով, որ մեր հարգելի խմբագիրն այստեղ է, հաղորդեք քուրդ ժողովրդին, որ հայ ժողովուրդը միշտ կանգնած է իր թիգունքում և պատրաստ է աջակցելու նրանց թշնամիների դեմ պայքարելու համար։ Աբրես Սիբոյան, շարունակիր, և հոգին, և մարմինը ուժեղ։ Անկեղծորեն պիտի ասել, որ հպարտ է այն ժողովուրդը, որ այսպիսիք ունի, որոնք ոչ թե ուրճացածության աստիճանով, այլ իրենց համեստությամբ և ծառայությամբ ժողովրդին օգտակար են լինում։ Որ որակը, որի մասին խոսել, ինչի մասին խոսել, երբ մարդը իր էությամբ արժեք է։ Հոզանը ճան, ասել ընկեր կներես քիչ կլինի, ասել բարեկամ քիչ կլինի, ընտանեկան հարաբերությամբ առնեցում էլի քիչ կլինի, բայց էլ ինչ ասեմ, ինչ որակներ, որ վերագրելու դինենք, Իբոյան ճան, աղտր ճան, զորապ ճան, զորապ ամրեջ, քեզ սազրական է, հալալ է քեզ։ Մի առիթով Իբոյանը ապրում էր Հանրապետության փողոցի 24 շենքում, ուրեմն առավոտյան զարթեցինք, երեխաների շուրթերը կպչելեց իրար, երկու աղջկաս և տղայիս, անմիջապես դիմեցինք, բուժեց։ Այդ ընթացքում նաև Հարարատ թիմի խաղը այդ օրը պետք է ընթանար, Իբոյանը ստանն էի, Իբոյանը, և
Ասես ինչ է պատահել, ես միայն մի բան գիտեմ, այդ ապահովիչի տեղը բացել ու նայել, եթե սև է, շացած է, եթե ոչ, ապա ուրեմն չեմ հասկանում, բացեցի, տեսա, որ ապահովիչը փչացած է, խնդրեցի, Ռոզանան բերեց այն տուփը, որ էին գնել, որում պահվում էր վերացի ապահովիչները, և ես սկսեցի, զարմացած ասեց, չհասկացա, դու տնօրեն ես, թե հեռուստացույց վերանորոգող, ասի, ամեն ինչ պետք է ինձ հաղ սպասարկման վարչության պետը իմանա, բոլոր հարցերին պետք է տիրապետի, Եկոյան ջան, հպարտեմ, ուրախ եմ, Զագրոս թերթը ստանում եմ և անձամբ ինքս, սկզբից մինչև վերջ ընդունում եմ, անձամբ բերում է, տալիս է, ես այստեղ տեսնում եմ ընկերուհուն, որ բոլոր թերթերում և հոդվածով ու նկարով հանդես է գալիս, ծանոթանում եմ նրա միջոցով մեր բարեկամ ժողովրդի պատմությանը, անցել ենք նույն ուղիներով, ժամանակները ապսոս իրավունք են վերապահում իշխանություններին, ստիպել անելու այն, ինչ է որ փոսարտովը չէ, երբ եմ լինում է այսպիսի բան, մորացյան ենք տալիս այդ բանը, գրական արմավի ստեղծագործական հասարակական կազմակերպությունը, Արցախ ջան, Արարատ Զաքարյանը չի ստեղծել, Արսեն Զաքարյանն է ստեղծել, մենք եղբայրներ ենք, ես շնորհակալ եմ այդպիսի բարձր արժեք ինձ գնահատելու համար, որովհետև Արարատ Զաքարյանը ակադեմիկ է, երկու գիտությունների դոկտոր է, պրոֆեսոր է, իսկ ես ընդհանրապես մի գրական արմավի ստեղծագործական հասարակական կազմակերպության հեղինակ, այդպիսի բարձր աստիճան ինձ վերագրելը ծնեք միայն դրա համար անդրադարձա, միայն երկուս նկատմամբ խորը հարգանք ունենալով անդրադարձա դրան։ Գրական արմավի ստեղծագործական հասարակական կազմակերպության և ստեղծման, որի ճատագովներից մեկն է նաև Իկոյան, և հետագա գործնեության համար պետք է անկեղծորեն շնորհակալ լինել, այնտեղ ոչ բոլորը կան, բայց գրքերում ընդգրկված են, ես հպարտանում եմ, ուրախանում եմ և ունեմ երկու օրինակներից էլ ձեր ստեղծած ժողովածուհի, որում իրոք ընդգրկված է նաև մեր հարգարժան Իկոյանը, ես հպարտանում եմ, մեր գործնեությունը արդեն 10 տարի է, որ շարունակական բնույթ է գրում և պիտի շարունակվի, ընդգրկումը, Արցախ ջան, նաև Շուշին է, Շուշինի տարածաշրջանի գրողներն են ընդգրկված գրական արմավիրում, արմավիրը և Շուշին քույրի քաղաքները, մենք պարտավոր ենք ունենալ և նրանց ստեղծագործողների հետ ծանոթացնել մեր սերնդին, ձեզ բոլորիս, և ի պատիվ նրանց պետք է ասել, որ հարցեր են, քայլում են առաջին աստիճանում գտնվող անձնավորությունների շարքում, մի երկու խոսք չեմ կարող չասել այն առումով, որ Իկոյանի ընտանիքը Զագրոս թերթի հետ կապված է, ես զգացված եմ Զուրաբ Իկոյանի այդտեղ ներգացմամբ, ես կուրսի մեջ եմ նրա այցելություններ Արևմտյան Հայաստան, ես գիտեմ Դիարբեքիրում կազմակերպված այդ ծավալուն միջոցառման համար, նա երբ վերադարձավ հպարտությամբ ուղղակի ներգացրեց, որ քաղաքապետերի նախաձեռնությամբ երկու եկեղեցիներ վերականգնվում են, հալալ է լինի քեզ, հալալ լինի,
İnternasyonalizmը բոլորին չէ որ դրված է։ İnternasyonal հոգեբանությունը մարդ ինքն է ստեղծում։ Իսկ ձեր մեջ արմատավորված է դա։ Շնորհակալություն ձեզ։ Նարեն հոգու արժեք է, դիրություն է, Իբոյանի հարցը։ Ռոզանա ջան, իսկապես երևում է այնտեղ դաստիարակության խնդիրը։ Darazave. Darazave. Zartan ben ammen inçom. Yavan yavan. Buraya mı sıfat
եւ միշտ միշտ եւ միշտ հայրը զարդարում էր այդ ձարը նա կյանքով ես չեմ մոռանա այդ ժամանակվանից խորհրդանշում եմ որ մենք շատնա բարեկամներ ենք երրորդը մի բան կա որը մեր ազգը այսինքն մեր հայրը մենք հատ կենք ապրում պաշտպանական մուշ հետո մամասերին կսացուցի բայց որ շեցի է ոչ մի անգամ բացի մեկից զող չի գնացել երևի 15 թվականին պատճառը այն է որ ես քուրդ բարեկամները բոլորին պահել եմ այնպես որ այդ երախտագիտություն այսօր է հայտնում եմ ձեզ և քուրդիկից և իրեն և ով ով մարդիկ որոնք այսօր իրենք կան and սրոն որ իր կյանքը զոհեց Ղարաբաղին այսօր շատ շատերը կան այսօր մեր մենք շնպզանդ հարազատացել ենք մի խոսքով ես ասում եմ մեր ազգը այդ ոչ մի զոհ չենք լվել պարկասում հիմա ինչ եմ ուզում ասել այսօր բարեբախտություն ունեցանք որ քանի 50 տարի ապրում եմ Հայաստանում եւ համարյա առաջին օրվանից առաջոր մենք դերիմներ ենք քո քրական տաղանդին քո մարդկային գերբարին ինձ ամենակարևորը քո մարդկային գերբարն է հուշում եթե մարդը գերբարին չէ իրենությամբ ոչ գրող կարի անվանել ոչ էլ չգիտեմ բժիշկ կամ մանկավարժ եւ այլն եւ այլն հասկանալի մարդու մեջ պետք է մի գեղեցիկ էությու շաբաթան շատ ենք խոսել քո շրջակայքները դեպի արդասաման դեպի դիկանագել դիարբեքիր հետո ես հետո նա դեսա դուք իրար գողքը նստած էի ինչ որ հետ կրտական դեպուտատների համար որ պայքարում էի մի խոսքով ես միշտ հետաքրքրվել եմ ձեր բով ինձ համար շատ տանգ է որ դեր զգացումները ես այն մարդը որ է լեզուն գիտի դեպի այն ժողովրդի այն ժողովրդի իր եղբայրը դարում իր հազանդ է դարում այնպես որ անկախ ես հայ եմ դուք կուպ է ոչ մի իմաստ չունի կամ արդեն գիծ որը բարեկամություն է այնպես որ ես այսօր եկել եմ ողջունելու քո սրամյակը քո գրական աղանդը քո մարդկային գերբարը որպես բժիշկ եւ բոլոր այն հարազատների որ իմա քո հետ են քրիգին ամրոս կերտեխմբակրին եւ մեր ընկերոջը թող աստված անի որ մի օր քո ժողովուրդ ասի իր նպատակին նպատակին բայց համառաշխությամբ մենք լեզու կդենք իրար հետ հետաքային դա շատ կարևոր արդերից մեկն է բոլորից էլ ուզում է հարցը թող Քրդստանը կապրեզի վրա Երևան բայց թող արդեն Հայաստան տեղն այս ժողովրդի համար Երևան այնպես որ մեր բարեկամության ձեր գնացը թող աստված լույս ճանաչեցի փոխում եմ միշտ պայծառ մնաց 80 տարի ապրես ի պարս մեր արմավիր և հայ ժողովրդի և քուր ժողովրդի սրդար շնորհում եմ Բոլոր մտերիմ դեմքերը Ամիրյանը ես 100 անգամ եւ հայաստանյան կոնֆերանսներում ես էլ ի պաշտոնե եղել եմ հայ քրդական բարեկամության արմավիրի նախագահան եւ Զագրոս թերթի գլխավոր խմբագիրը մենք միշտ ընթերցում ենք պարոն Իբանը մեզ մատուցում է շատ-շատ ապրես Շնորհակալ ենք, որ դու կաս, աղբեր ջան, ցավը տանը, միշտ եղի այդպես։ Քո ընտանիքի համար, օրինագելի ընտանիք ունես, օրինագելի ընկերես, իրոք ինտերնացիոնալ մարդ ես, Չաչանե Ռաշին, մենք էլի շատ-շատ հարգես սիրել ենք, մեր գործերում անդրադարձել ենք ձեր հորեղբոր Սայդը, ապրես, շնորհակալություն, եղբայր։ Ի վերուստ մեծ տարով ծնված դոկտոր ջան, ձեզ փառք եւ երկրպագություն, որ դուք ինչքան ապրել եք կյանքում։ Ապրել եք միայն բարձունքների, բարձունքներ եք շահել։ Ապրել եք դժվար ճանապարներով այլ ազգերի մեջ։ Դուք ապրել եք ոչ թե ձեր համար, դուք ապրել եք մարդկության համար։ Դուք ինչքան բազում երեխաների մարդկանց կյանք եք մահից բերել կյանք, դուք չեք նայել մարդկանց գրպաններին, այլ միայն նայել եք նրանք ինչպես են ձեզ ժպտում,
Եվ դրանով դուք շատ մեծ բավականություն եք ապրել։ Տարերքի մեջ եք եղել։ Ձեր ականջները շոյանքին, շոյանքները չի լսում, այլ միայն ժպիտներն են ձեզ սփոփում, ուրախացնում։ Ես շատ բազմիցս հիվանդներից լսել եմ, որ դուք ոչ միայն հոգեպես մարդնապես եք բուժել, այլև նայել եք անապահով ընտանիքներին, երեխաներին, որ նրանք սոված են։ Դուք ձեր տանից եք տարել ձեր ուտեստները, որպեսզի նրանք սոված չմնան, շուտ ապաքինվեն, դա այնքան մեծություն է, որ խոսքերը անիմաստ է։ Ես միայն գիտեմ, որ դուք ոչ միայն դուք եք այդպես շարժվել, նաև դուք ձեր դեմիսով, ձեր ընտանիքին եք քարոզել, ձեր սերմացանը, ձեր տղային, ձեր հարսին, ձեր ընտանիքին, դրանով դուք ձեր ընտանիքը մեծ բարձունքների է հասել, ձեր տղան, ձեր հարսը, ձեր հարսը, ինչքան, ինչ որպես լավ գինեկոլոգ լինելով, ինչքան մարդկանց է երեխա չունեցող կանանց է մայրացրել, որ նրանց իրեն մայրանալով ընտանիքը կայուն է եղել, և շատերին գիտեմ, այն մայրերը, որ երեխաներ են ունեցել, տղա ունեցողները նարեկ են դրել, աղջիկ ունեցողները նարեկ են դրել, հավերժացրել են մեր բրշկուհու, ինչպես ասած աշխատանքը։ Ես չգիտեմ ինչ էլ ասեմ, ձեզ համար շատ քիչ է, դուք մեր համար 24 ժամ հասանելի բժիշկ եք, դոկտոր ջան, ես խոնարհաբար խոնարհվում եմ ձեր առաջ որպես բժիշկ, բժիշկ ջան, որ դուք ձեր տիկիր ուզանան, որ ձեզ կյանք ա պարգևում, վեճնի ժենսկի էտալոն տիկիր ուզանան, որ միշտ ձեզ իմպուլս ա տալիս, որ դուք երբեք հարատևեք, ստեղծագործեք, առողջ լինեք, ի շնորհիվ տիկիր Ռուզանային, դա շատ մեծ բան է, դուք մեծ հաղթանակ եք տարել, այն մեր փոքրիկ Ռուզանչիկը մեզ հաճույացրեց իր ջութակով, իր երկով, արդեն նա փառատոնների է մասնակցում, դա քիչ բան չէ, արդեն նա բեմեր է հաղթանակում, դա ի շնորհիվ ձեզ, ձեր բարի գործերի, ձեր սերմացանի, Աստված ձեզ պահապան, միշտ կուզեմ ձեզ առողջ տեսնեմ, ժպիտով տեսնեմ, մեր բոլորի համար սիրելի Իբոյան ջան, ումը որ ասում եմ բժիշկ Իբոյանը, ասում եմ մեր ախպերն ա, մեր ընկերն ա, մեր բարեկամն ա, մեր հարազատն ա, դուք այդքան տարբեր ազգերի մեջ սեր եք վայելել, շնորհակալություն ձեզ, ուզում եմ միշտ ժպիտ ձեզ ձեր դեմքին տեսնեմ, թախիցը թող հյուր չգա, չխանգարի ձեր ջերմ հոգին, շնորհակալություն։ Ջամբուլ Ջաբայևը, որը Ստալինին մի բանաստեղություն էր գրել կոմունիստական հասարակարգի այդ կարկառուն տարիների ժամանակ, գրել էր, կառնեմ իմ դոմբրան տապաստան կերտամ, խոսքեր թանգարժեք, ինչ ժողովուրդը կտա, կցանեմ նրանցում սերմեր արժանի, մի նոր համեմատություն ասում էր Ստալինին արժանի, բայց մարդը շատ հոյակապ է գրել, շատ, և միտքը, և ձևը, և ամեն ինչը, ժեստիկ ամեն ինչով, այդ բանաստեղծությունը ես վերագրում եմ ձեզ, ուրեմն առանց ձեզ ես ոչինչ եմ, ձեր այդ բիոտոկերը, ձեր այդ մարդկային վառ վերաբերմունքը, ձեր այդ ճոխ հայկական բարերը, ելևէջները, մեղեդիները, ինչ ասեմ, ինձ ոչ թե դարձրեցին 80 տարեկան, այլ դարձրեցին 50 տարի, 29, 50 պլյուս 29 տարի, իմիջայլուց ասեմ, ես որ իմ 80-ամյակը չի, ես մեկ տարի 18 օր կա, որ ես դառնամ 80 տարեկան, մեկ տարի 18 օր, դեռ ունեմ, որ դառնամ 80 տարեկան, դա հարցի մի կողմ, իսկ ինչ վերաբերվում է մանկաբուժեմ և մեկ-մեկ էլ գրում եմ, ճիշտն ասած, բայց ես առաջնայինը տալիս եմ իմ բժշկությանը, իմ մանկաբուժությանը, ինչպես Անտոն Պավլովիչ Չեխովն ասել է, գրականությունը իմ սիրուհին է, բժշկությունը իմ կինը, և իրոք, բժշկությունը, մանկաբուժությունը իմ կինն է, իսկ գրականությունը, որ գրում եմ բանաստեղծություններ, և այլ դա իմ սիրուհին է, եղավ, ինպես որ երկրորդական է դա, առաջնայինը դա բժշկությունն է, ես ինքս
ամբողջ տարիների ընթացքում դես հայ ժողովրդի բոլոր կարկառուն դեմքերի հետ եւ ընդհանրապես ամբողջ հայ ժողովուրդը կարկառուն դեմքեր են բոլորը բոլ երեխա մեծ փոքր բոլորը շատ տեղեր եմ աշխատել օրինակ երբ ավարտում էին այն ժամանակ Արատյան դաշտի մասնագետներին պետք է ուղարկեին լեռնային շրջաններ աշխատելու ինձ էլ ուղարկեցին Ապարանի շրջան ես որ գնացի Ապարան Սերերին, մեծերին հարցեցին, խնդրում եմ ինձ բացատրեք, ինչ է նշանակում ապարան։ Ասում են ապարանք, մեկ, ամպավան, ամպերի կուտակման վայր, ինձ էին ասում։ Եղավ, եւ ես ընդունեցի, այժմ ամպերի կուտակման վայրում եմ աշխատել, ապարանքում եմ աշխատել, այնտեղ կար 11 քրդական գյուղ։ 2 տարի աշխատելուց հետո 1 տարի 6 ամիս գնացի Ալագյաց գյուղ, որտեղ շրջապատված է 11 քրդաբնակ գյուղերով։ Ուրեմն այնտեղ, այո, Ալագյաց, Ալագյացում էլ աշխատեցի։ Ուրեմն ավարտելուց հետո պետք է գայ Էջմիածին, որտեղ ես Էջմիածին ծնունդ եմ, Էջմիածնի Կայարյանի, ինձ ուղարկեցին, ասին, եկեք հոկտեմբերյան այն ժամանակվա, հիմիկվա Արմավիրը։ Եկեցին եւ փառք Աստծո, ես ինձ հրաշք եմ զգում։ Արմավիրը, Արմավիր քաղաքը ստեղծվել է 1931 թվականից։ Բազմա ժանր, բազմա ժարգոն ժողովուրդ են, որտեղ 31 թվականից տարբեր բնակավայրերից այստեղ եկել են, վերաբնակեցվել են, եւ ես 7-րդ դասարանում ես իմ ընկերներով մենք Էջմիածնի Կայարանից այն ժամանակ ռաբոչի էր կոչվում գնացքը։ Դրանով եկել եմ ես հոկտեմբերյանը նայել եմ, այն ժամանակ հոկտեմբերյանը ցես չէր, քաղաքը չէր։ Շուկան այդ գեղեցիկ շենքի հետևում էր։ Այո, այդտեղ էր եւ այլ մի հատ ուժեղ միլիցիոներ կար, աննը մոռացել եմ։ Պոնչիկ են կառնել, որ ուտեինք, եկավ մեզ լարեց, այ այդ բոլորը մտքիս մեջ մնացել է եւ ես որպես հուշ մնացել եմ։ Այս կողմի փոքրիկ լուսամուտը որ կա, որ Կայարանի շենքի այդ փոքր լուսամուտը, այնտեղ նստած այդ պոնչիկներն են գուտում։ Երբ այդ միլիցիոներն եկավ մեզ լարեց, ասեց այս երեք լակոտներն ովքեր են որ եկել են, հետո ծեր կան այդ ծեր ասին երեխաներին ինչ է գուզում սրանից այսինքն սա տպավորվել է իմ մեջ հոկտեմբերյանը արմավիր որ եկա աշխատելու արդեն դարավ իմ ծննդավայրը երկրորդ ծննդավայր սա հոկտեմբերյանը միջալուց նահապետին դուք շատ լավ հիշում եք գիտեք օղորմի իրան գլխավոր անասնաբուժը ինքը բոլոր գրողների հետ մոտ է հայ գրողների հետ մասնավորապես Գևորգ Էմինի Շիր Հովհաննես Շիրազի հետ Ուրեմն Հովհաննես Շիրազը 71 թվականին եկավ նահապետներ բերել։ Եկավ Հոկտեմբերյան Արամ Մարտինիչը, մեր գլխավոր բժիշկը հանգուցյալը, ընդունեց եւ մեզ բոլորին կանչեց ադմինիստրատորներին, բոլորին կանչեց, թե գնում ենք հաց ուտելու։ Ուրեմն գնալուց դե նահապետը շատ հոյակապ անձնավորություններ եւ լավ համադա էր։ Բաժակը վերցրեց, ասեց, ես խմում եմ իմ եւ բժիշկի Բոյարի կենացը։ Ես անասնաբուժ եմ, նա մանկաբուժ է։ Երեխան անասնաբուժը, մանկաբուժը միևնույնն է, ոչ մի տարբերություն չկա, ասեց։ Խմում եմ երկուսից կենացը, խմեցին բոլոր, ասին, այո, շատ լավ է, ճիշտ է։ Ես բաժակը վերցրեցի, ասի, ես էլ եմ ուզում երկու խոսք ասի, ասես, խնդրեմ։ Ասի, այո, երեխան էլ չի խոսում փոքր, միշտ 1 տարեկանը։ Ճիշտ է, անասուրին նման չի խոսում։ Բայց ասի հարգարժան նահապետը իր զոհի վրա ուրախանում է 2 կիլո միս է տանում տուն ուտելու իսկ մենք տխրում ենք եւ հոգեպես եւ բարոյապես ահա տարբերությունը մանկաբուժի եւ անասնաբուժի եւ այդ բանը միչե հիմա մեր բժիշկների մոտ մնացել է էլի եւ իրոք մանկաբուժի աշխատանքը շատ տանջալի բեռ է որովհետեւ մայրն ա գալի հայրն ա գալի քերին ա գալի տատը պապը մի խոսքով ես գալիս եմ, հավաքվում եմ վրան եւ սկսում եմ։ Դե երեխա է, չէ՞։ Ուզում եմ ասել, որ ծանր աշխատանք է, ծանր։ Եվ մենք փառք Աստծո այդ բեռի տակից դուրս են գալի։ Այսօր այն ժամանակ գլխավորի ես էի, այսօր ես փոխարինում եմ հարգարժան մեր Գառնիկը նստած է ինքը, մեր ռայոնի համար առաջի մանկաբուժնա, այո, եւ ստացիոնարի մանկական բաժանմունքի վարիչնա։ Այո, ինքը այս խոսքերս լավ է գիտակցում, գիտի։ Ճիշտ չեմ ասում։ Հարգարժան Դավթյան, այդպես չի։ Այո, այդպես է։ Ես շատ շնորհակալ եմ այս գեղեցիկ խոսքերի համար, այս լավ դրական լիցքերի համար։ Ես ինձ ավելի պարտավորված եմ զգում։
Այո, էլի եմ կրկնում, ես 50 տարի 20-ը 50 պլյուս 29 տարեկան եմ, դեռ 80 չկամ։ Տարին որ եկավ, ես ինքս կասեմ, երբ կլինի։ Այո, եւ մենք պարտավոր ենք միչեւ ի վերջ ծառայենք մեր ժողովրդին, մեր բալիկներին, մեր երեխաներին, իսկ նաեւ կողքից էլ կամած, կամած պլեջ կանենք գրականությունից 1-2 բառ, որը ընդունելի է եւ մեզ համար եւ ժողովրդի համար։ Շատ շնորհակալություն ձեր վերաբերմունքից, ձեր գեղեցիկ խոսքերից եւ այս աուրայից, այս մթնոլորտից։ Շնորհակալություն։ Ես գիտեմ, որ դուք գրակապաշտ եք, շատ լավ գիտեմ, այսպես է արևապաշտ։ Այո, ճիշտ է։ Արևո, այսպես ծորում ազեր գրվածներին։ Շատ շնորհակալ եմ։ Ոչ փոքրիկ։ Զգացված եմ, զգացված եմ։ Եթե թույլ կտաք, թույլ կտաք, այս վերջերս Իրաքյան Քուրդիստանում այդ գենոցիդը որ եղավ, 2 տարի է արդեն որ լինում է, 800,000 քուրդ եզիներ էին ապրում Իրաքյան Քուրդիստանում, պետք է ասել, որ 4,000 աղջիկներ կանանց գերեվարեցի եւ տարան Մոսուլ վաճառում էին կոպեկներով իսլամիստները, շատ լավ գիտեք։ Եվ այդ վերաբերյալ ես մի հատ բանաստեղծություն եմ գրել, այլադավան գենոցիդը հակամարտկային։ Իրաքյան Քուրդիստանում դարձյալ գենոցիդ, եզի քրդերն են ճշնամու կիզակետում, կոտորածը շարունակվում է անխնա ու բիրդ, զոհվում են հազարավոր մեծահասակ եւ մանուկ, ոմանց ձևակերպման պատճառը կրոնական, ոմանք էլ փաստում որպես տերորիստ, աու սարսափը շանգալում հանգրվան, ավերում, պղծվում եզիդիզմի դավանից։ Մուսուլման եղբայրներ ավազակախումբը մուսուլմանական պետության ջատագով սպանվում, առևանգում եզդի քրդերը, թուրք սելջուկները նրանց սատարող, Ամերիկան ու Եվրոպան օգնության ձեռք մեկնեցին, անմասն չմնաց Հայաստանը, մարդկային կամ դրսևորեցին, քաղաքակիր դարաշրջանում վայրագությունն ուժգնացել է, թե ում են պետք այդ պիղծ գործում անմեղ մարդկանց ոչնչացնելը, դաժան, անխիղճ զորախմբերում ընդգրկված են տարբեր ազգեր, դավարանքը զուտ իսլամիզ, կարգախոսը հանուն Ալլահի։ Այսօրվա պահը խառնաշփոթ, նմանվել է վաղ անցյալի հայերի ջարդին, թուրքը դարձյալ նույն անամոթ, մասն ունի և սատարում այս եղեռնի։ Մի հատ էլ կներեք, ես էլ կարդամ ուրամ։ Ես ընդհանրապես ուղամիտ եմ, չեմ սիրում, կամ դե լավ, պետական բաները կներեք, գրել եմ, կուտակային կենսաթոշակի մասին բոլորս էլ գիտեք։ Ապագայի վառ բարեկեցիկ կյանք որպես կարգախոս, շրջում է բակից բակ, ի վերջո որակվում ստախոս։ Կուտակային կենսաթոշակ միտքը սփռվել է Հայաստանով մեկ, ամրացնում մեր բյուջեի հիմքը, կարգախոսը անբովանդակ ու մերկ։ Երկրի երիտասարդ խավը բողոքում է վերադասի դեմ, այն համարում բոլորի ցավը, սահմանադրությունն է համարում հենք, սահմանադրականի որոշումը բարակույտերի շարան, ոմանց կողմից էլ հուշումը մթնոլորտը դարձնում վարժարան, ինֆորմացիոն լրատվությունը հրանցնում երկդիմի տվյալներ, որից ողջ հասարակությունը ապշած սպասում նոր լուրերի, թե երբ կհանդարտվի այս պահը դեռ ոչ ոք չգիտի, եվ ում օգտին է այս խաղը, սպասենք լուրերին հաջորդիվ։ Լուրերը ջրի երես ելան, երբ փոխվեց վարչապետը, պարտադիր բաղադրիչը նոր թևեր առան, այն կոչվեց պարտադիր և ոչ պարտադրանք։ Ձեմ եմ շարժում է նորից ուժգնացավ, այս անգամ կարայն նահամ պահանջ, լեզվաբանական շեղում գոյացումը շարժումը երբեք չդարձրեց նահանջ։ Ռուզան Ազիզյան լրագրողուհին նա իր հոտվածում այսպես է նշում. իշխանությունների հոգիները նրբագույն նուանսներ է տարբերում, ի նկատի ունի պարտադիր, բայց ոչ պարտադրան, որը հրամցվում է ջանադիր, բառապաշարը վերածվում խապկան։ Հրաշալի քարյակը պայքարում է պարտադիր բաղադրիչի դեմ, պետական այրերը հորդորում են, եկեք բանախոսենք դեմ արդեն, դարձյալ քննարկումներ նույն հարցի վերաբերյալ, ապահով սերություն բարերը հոդս ցնդեց, այն անվանվեց նպատակային սոց վճար, այդ փափկապխրուն միտքը կոչ զայրուտ առաջ բերեց, ապահով և բարեկեցիկ սերություն հիմքը մեջտեղից ճողոպրեց, սոց վճար գանձում է,
միշտել գործել է, թե որն է պնդում է, մեզ միշտ ուղեկցել է, օրենք հրամցնելիս այն մատչելի դարձրեք, սեփական ժողովրդին երբեք մի զայրացրեք, վերոնշյալ նրբանկած կարգախոսը չի մարել, դեռ շնչում է, երիտասարդ ակտիվիստների խոսքը Հայաստանում մեկ հնչում է, համբերությունը կյանք է, խապկանքը ժամանցի բաղադրիչ։ Կներեք, որ գրում եմ, այնպես որ բժիշկի իրավունք ունի, նաև պետ է գրում։ Երևի թե այսքանով ինձ թվում է, ավարտենք մեր այսօրվա կայացած միջոցառումը, որքան գիտեինք և որքան մեզ համար բաներ բացահայտվեց, ինձ թվում է, շատ ուրախ ենք դրա համար, շնորհակալություն, որ դուք կաք, ստեղծագործում եք, մեր կողքին եք, ձեզ արևշատություն։ Շատ շնորհակալություն, գաշտակ։ Նաև կարող ենք անցնել մյուս սրահը, խնդրած կլինեմ, որպեսզի միասին կիսենք այսօրվա օրվա հաջողությունը, շարունակելի է։ Պարոն Ավերհանյան, ես ձեզ կարոտել եմ, մի գնացեք, լա տեսնեք ոնց եք։ Գնացինք լա։ Kuyru pencev yeksal Jibo Xavata doktor Zürbe İboyan hat kombun çi bu hat bir rozkirin o hınci hazır bu divanede bu kanış merşi bir Ezani vakiro adam giro vrabun havale me ber persiyare me un vaki kedeke mezin kedeke veya vrabu kari da kare ki me heye evam deden disa dostanya Ermeniya u kurda iro mencave xo vekir u medit çıqas Ermeni vera iro demegi beri 15 sal beri ve çağam mejul devon dostani Ermeniya kurda ra yek yek nezik devon un division eva kemasik me berda ya vaki na kam ev kara da hene ki ev karani sast karani iro rasti havala ki me maqule haval zurbe iboyan yani evji da kafşe yani çağa vadi almanak ya kemnet hava çağa derket ev kitaba haval zurbe qahay hiç betne bu azara bizim bir dünya gibi zambe mugut haval zurbe az da hazım ki asayi unte de haben nah kad ya ya kemin kada ve haye un haqa dog derin un nevis karanji az da hazım ki eva be kafşe İşte çağırdı, vaki az nakı jine poşmanım rastı, vaki çend havalı mekhetne ve almanakı, o gerek hete kevni zani. Eva dünyayı emdedne naskırını. İro rast hatına ve yaki vaki mekır, rastı ji eva da keda xo. Da kıymeta xo vaki ev haberdani gışkara vaki irudun, o seva haval zırba çağı haberdun, ez ducar şabım, dilim daha mezun bu. Vaki doğdura kime, millete kime vaki vire, o Ermeni haka kıymet dedni. Her iki kıymet dedi, peşi de de kare xo. Her iki kıymeti vitine bir çağ doğdur, çağ nevis kar, ne dedin ek hafışı, eva tıştaki berbe çağı. O ez hazım haval zırba ra, bejim vaki dostaniye me, yani ev kari tekriye seva millet o gerek ki tu borçdari he kari xo peşqi yani zav razı mı vaki eva kari megışka ye Kurdistan komiteye ya vaya ya ülkeye az hazım vaki eva kara ne inda karani bayona ra disa meri hene gerek ki bin le ev nizik buna haval zırbara nizik buna vi milleti van doğdura van berpersiyara u kıymet kirena me ça berpersere Kurdistan komite ça redaktör gazeta Rojnama Zagros avajı disa da kıymeti xo haval harun avat işte ki başe az hazım ki haval zırbe disa bu fikre
uçağa bakar be halatı da saat kavat haye. Uy malbeta uy raji zar xoji sahin kiriye. Buka xoji nevi xoji. Ama teşteki mezne. U az da xazım milleti metim her tım aha be kafşi. Çakas milleti me be kafşi haqas karamaya. Çakas milleti me dostaniye Ermeniye kurda bide kafşi. Haqa dijmini mey bemre. Em gerek bidne izbat kerine vaki ke masiberi mekriye ben pekho. Çünkü emne ne hak bu ne hak bu ne az ne karım ne hak oy bizim. Ak diyor ki zu dereng bide izbat kerine. Biz az piroz da kam haval zırbe. U agış kajı vaki ungi iruhat nevra. Ama hermete kem ezne gerek ki haval zırbe ve hermete ra rabun runiştin avi ra bizambe vaki yani Kurdistan komite yani olk yani havali me قیمت دادن همه کاری، اب کاری مزن بوجی و از راضی بودن خود دادم و از اش پیروز دکم هفل زربه و از دویجم واقعی گره که هیز زب بخواده سپاس دادم و تماشوان هجا ناجی لگل مه برز داود خراسوه اوجی دوی شانازی دا حاضر بو که ویجی خبر دا از دخوازم چند گوتون اجوی بیرم که ایش بو دکتر زربه چند گوتون اجوی مرم Doktor Zürbe eva zedey 10 sala yemnastikin. Doktor Zürbe jiboy walat xwe hem yeki walat Paris e hemi yani çe etkinlik ya yani çe eve ku jiboy kurdate çekirin Doktor Zürbe jê namine. Yeki dilşewate jiboy millet xwe tim û daim tiştê baş kiriye. Az dikarım şu bu doktor veya bejim çok asi bir millet yok ev gireyi dayı, çok asi bir havalti ev gireyi dayı, çok asi bir valat parizi ev gireyi dayı, ev asi jidi nava millet edici jidi haz girin. Jiber ku jimillet yok haz dike, o jimillet yok ev insana ki baş, jiber ve jid bi dosta jiri, bi millet edici jiri dikarı havaltiye bike. Doktor her tişte xo par vedike. Yani bi malbat axar insaneki demokrat, bi havaltiya xar havaleki baş, di doktoriya xo de bi nexweşe xar doktoreki baş, di rewşenbiriya xo de rewşenbireki baş, bi şagirt xar mamostaki baş. Ji ber wê jî doktor zur beş terefê her kesî de tê hez kirin. O de vi ali de jareke çubu Diyarbekir'e de Diyarbekir'e de tevli konferans hacı buye. O li kederi ku nekhaşi hebe, li kederi zor u zahmeti hebe doktor li gel wane. Doktor belki de nava Ermeniya de iro vakar nivir hati dan, khabatawi hati şekrandın. Yani o xabata ku jiboy ve derek kiriye millet kombu bu jiboy spasiya a xabata wi a kedawi kiriye berastij doktor biqendi par ve kiriye ve ji destine doktor her tişte xwa par ve kiriye dile xwa par ve kiriye meji xwa par ve kiriye fikra xwa par ve kiriye tedi vaka sloganak meheya dibe tu çi par ve ke awaya eteye Doktor her tişte xo par ve kiri ji ber wê ji bûye hezkiriye hemî kesa û her kes ji doktor hez dike em ji îro bûye münasebetê em hatin vê xebata a doktor a welat parêziya wî a ji bo milletê xwe û ji bo milletê din ku xebat kiriye em jî hatinin ji bo wê rojê em li gel wî bin û bûye kêfxweşiya wî em wê kêfxweşiya wî jî par vekin. Em spas dikim. Gelek sax bi spas dikim. Mamuste. Yasin aşk atedik.
Իբրանը շատ բան ասեց իբրանի մասին, բայց ինչքան էլ ասեք, դեռ ասելու բան կմնա իր մասին։ Որովհետև նա իր ապրած կյանքով, իր մարդկային հատկանիշներով, իր մարդամոտությամբ հենց բանը ավրան ստեղծել է։ Ես այնքան տպավորված եմ, այնքան գոհ եմ իրանից, որպես առաջնորդեմ, որպես բազմ։ Նա ինչքան որ մարդ է, այնքան էլ մանկաբույժ է։ Նա չի Ուղղական բանդում նստելա, այժմ այստեղ ապրում է նույն առուտը։ Հրաժեշտ։ Էսա բույս։ Աբա ձեզ սավայ է, զավա դոկտոր Նազիկը։ Քրոստի հավալը կի գնը կի բաշ։ Ես 10 տարի է բաշխի ճանաչում եմ։ Մերա դկարը ժավալ որ ոզա փրս մկե։ Քրոստի աբա բեկի ձեզ 5 սալի բաբրանը։ Հավալը կի գնը կի բաշը յաժի։ Dedim de ben şu rehavalı, bu rehavalı hepimiz. Hem şu Susan Pırsbık'ı gazur eki gergi başı. Hem şu Kuruyu Pırsbık'ın de ben bab eki gergi başı. Şu Kurdistan'ı Pırsbık'ı yeki valat Paris, insan eki gel eki başı, valat Paris'ı, bu valat yokat gire dayı, bu Kurdin yev gire dayı, bu her şey gire dayı. Tu şu insan'ı nehoş Pırsbık'ı doktor eki gel eki başı. Tu ji kê pirs bike, tu ji Ermeniya pirs bike, dibêje dostekî gelekî başe. Na çima insan bi mezin, yani çawa mezin dibe? Çi qas hevalê te hebe, tu çi qasî par veke, çi bi te re hebe tu par veke, tu dostê xwe çêke, tu hevalê xwe çêke, tu ew qas mezin e. Doktor zûrbe bi keda xwe mezin bûye, bi hevaltiya xwe mezin bûye. Bi fikra xwe mezin bûye, bi welat parêziya xwe mezin bûye, bi dostaniya xwe mezin bûye. O ji ber wê jî bûye hezkiriyê her kesî. Bûye hezkiriyê nexweşê xwe, bûye hezkiriyê welatiyê xwe, bûye hezkiriyê jina xwe, bûye hezkiriyê bûka xwe, bûye hezkiriyê neviyê xwe, bûye hezkiriyê her kesî. Kurdistana xwe. Berê. Însanê ji boy xwe, ji boy welatê xwe. Ji ber ku doktor zûrbe bi welatê xwe bigirê dayê bi rastî ji dil û can bi welatê xwe bi miletê xwe bigirê dayê ji ber wê jî ji miletê tu jî hez dike. Yekî ji miletê xwe hez neke, tu carî ji miletekî din hez nake. Ji ber çû qasî welatparê di çû qasî bi kurdîniya xwe bigirê dayê, ew qasî jî dostê Ermeniyayê. Em ji xebata te re, heyana xebata ku te kiriye, nivîsandina te kiriye, mejiyê xwe yî te par vekiriye, dostaniya xwe yî te par vekiriye, te çi par vekî te ew qezenc kiriye. Bi rastî te ew qezenc kiriye. Ji ber wê jî di vê jiyana te de heya dawiyê em serkeftinê dixwazim. O em hemî hezkiriyê te min. Çû qasî ku te mer par vekî te çi daîme te ew ji mer tendiye. Te hezkirin daîme, te hezkirin ji mezin dîye. Gelek sağ bi spas. Temaşevanê heca niha temaşevanê heca niha li gel me derslerê îngilîzî bi xwe ermenî ye û îro 51 sal xebata Brez Îbo Zûrbeyan li vê derê hat kirin ku ew jî bi xwe hazir bû dostikî Kurdayê ku di hêla dostanî de bi xwe ku gelekî nivîsî wî jî hene em niha hazir e û em ji bo îboyan em dixwazim çeng gotina ji we jî bibin. برای دلال اشتش تر بیم ای بایان برای منه او پنجی سال بیتر ام حوالیت کن او روشه گیز روشه خوده تشتگی خراب نابره مدنه چوه ام زف شم حست کن زانی چما چم که عیسانیتی هم اساس ویتش باو کالا باو کالا میشی جا پان ارمینیا آل ترکی گربه کرو کویه نا جا آل زانی کنه حدت
كنا حدث كتنا ديت يعني حدث كال نزكي باتمانة قالوا بابا مش قوي دارينا بس هيدو شونا سوري خامشلوش خامشلوش يم شيء سبعين جدا ما تنا استان أم نه زاروكن شاركور بنش خواش وحياني بيجا شيء أم دعيشن وش هنگا بحياني بيجا مو إيبوان هوالن زورا عزيزي منا أزوينا كم زاف شاف استكن احترامه ما زحفه يرو عيال قوتني خواش قوتن مثلا وكي منك دوستانيا كو يرو حس كنا يبوان و كو ام ديفيجن بيريج وكا ارام تيغرانو قرابيت وانا دوست زاني شباب ملاتيه دا ملاتيه ما شكرته كبر كبر بابا بابا شاوم ام جيناري هم كرمانج مهنگه جيكو دعوتك شنت و بي كو بابا سردار زاوي بسرند و بابا كرمانجي تن زامو برمني زامو برچه ام هات نهستان این اول ودر مرواتیا ما عیسانتیا ما نه پروژه کی چه بوه بس بس سالا چه بوه هزار سالا چه بوه اب وگا جی کو ام دژن آرام دیکران و گربت خاچو عیسای وسو اسرائیل و ادن اد فلان اب نا که تپ دوان د فوریا خونا کرمانجی از این مرواتیا کرمانجی و ام نا که فهم دکرن کو عیسانتی اساس این نا که سر مرواتیه کو عیسان شب حزب که هر تشی چه دبه بگم اساس منو ای بویان جوی خوی میته ام شب حس کن وک برای عزیز و اد باور نک بروش کی روز خدا ام شب بخیتن گام تشت کی بردا نبر ما داره ام سپاس نک کی سوری ام سپاس تک ممنون با گوتن کو ہے جبو ملاتی جبو هر دو ملات ده جبو هر دو ملات اد خوازم کو هر دو جلاف زاف حس کن علی هب کن شمکی نیاره ما هر دو کا یک تشت کل چه بو ند عولی دا بلا ایرو چنه بنا سنگت تشت کو م شاشتی چه بو واسطه ترکا چه بو بلا ایرو چنه با ام زاف حفظ کن ام او امل ما هي کو روجا کی ام هر دو جما بگیش تشت ام تخواز مقصد خو و سپاس زاف زاف ممنونم اشتر جی ممنون با زور سپاس تمام حیا خبردان کی دی تماشاوان هجام برنامه دنگ خریبی امیر اول اریوان لا ارماویرین کو دبن اکتبر یان ارماویر امیر هاتن الودره د پرتوخانه دولت ده امرونشتنن الودره ده 5 یک سال خباتا دکتر زربه نویسکار ایروحات شانازانی این هات بیروسکرین و ام جی الودره وک برنامه چرا ام جی حاضر بون و ام جی شوپان و ام دیمنه وی جی بردن کو در حقی ودا گل گوتنه خوش و جامیر و حوالو اوگرا خبر دان و ام دی خاله ده ام پرس بدن کیک زربه دکتر ابی ماموسته کو بلکی ناز دکن هفته و نسال عمر خو حتی روز ایروجی بجیش که دکتر بجیش که زارو کو زارو کا زارو کا ده دخابتی کو ام باش ناز دکن و در هایستان باش ناز دکن و ولاد پاریز و که نویسکار ملت حس و ایرو کو ام به بجیم پیروز باهی بوش بایم ام تا پیروز دکن سری ده و تو کانی بله پرسامه درسی بله از زب رازی مه پنا واقعی هنی رو حاضرن برا چرا تیوی ارمنستان دا برا دموزان قدر کرده ازدی زفه چمکی خواخا دخوتن کار دارن همو تشتی دکن از برا دو در ازار را دخوتم نیا آرماویره دا دخوتم او سرکار آرماویره سرکار مارس پیترانه تماما تشکیل کر بو وکی خواتا من پینجی یک سالی چه از دخوتم دوغدر هنجی نویسکار دنویسم بدو زمانا ارمنی او زمان کردی زراو کردی دنویسم دخوازم پیروز کن دخوازم پیروز کن آسا او تمام سرکاریا از بیشم خواتچی ارمنستان برا یه آرماویری حاضر بون اساجی کردستان کمیته کردستان کمیته به سرکاریا حوالا جنیا قادر حاضر بون زب باش در باز بو و ارمنیا رابو تماما علمدارا رابو خبردا یک یک نویسکار ارمنیا سرکار خواتچی ارمنیا وانا یک یک خبردان دوغ داریمه
زمان زانه مه تمام خبر دا بونا خواتا مه بونا کارا مه میشه کجی اری از گله که رازی مه و هم خواه خواهشی گه زف زف رازی نه اساجی کردیستان کمیتی رازی نه وکی ارمانی به نه نهره و یکی چه ملتن هم چه ده بینن یکن وان را یکن که باشت خفته میره که باشه ماکونه حساب دکن و پرودنن پیش رودنن از هف جبر که تجی گود ام بیام مثلا جبوی دو ملتا اره مرب کانه بشیروه که چاوه بگره دست و کانه امرا چاوه شیروه جبر که ام دوین از هدو هفته کلومتر ام جیرانه هفن و ام به هزار سالا به هفر جیانن بله. و ایرو جیم لوه دره دناب و توپراغا ارمنستانه دانن و ارمنی مه وکه برا وکه دوست مه قبول دکن و بوی جوری دوی چرچوه دا بوی کردستان و بوی روشن بیریان ملتی چونکی لولات میجی آگر دو بوده او دوی چرچوه دا وره راز بیشم کال باوی میجی تور منیا جیان کرنه پرنا سال 1912 حتی 20 وقتا ترکا دست پیکرش حجا ارمنیا کشتن ارمنیا اینی دمیده کشتن کرده میزدی کشتن کرده میزدی امجی ارمنیا را روین وی بریاره زمهات نورا ارمنستان من و حتی اینو هم دجین هم هفرا بونه جینار نباش هوالو هوگر نباش دخوتن کلتورا ما همه ما پیش داده چه ایرو او حجا کردستان ده چه وقتا ترکیه را بی خونه درنجه کردستان گنده کردت هاما دگره دکه کلا ارمانی جی پشتا مسکنی نه اوانا جا راد نشه ارمزار دکن گلی خواد ویشن اره او دنگ خواد بلند دکن هم دنیای نو آوانده هم گل اکی رازی نه بناوی کاره او به تایبه چی بای بجیش که می کردستان بای بجیش که می کنه همو امو که نوکا سر تعطیم بلا دونه اما همو جیاجم خودی پیشه که راست هم قطع جی بای هم همو نو سر توپا دنیای همو جیم دجین لی اوه سواب حجه نو حج وقتا دیست و چهار پارچه کردستانه لی تمام کرد بونه یک بونه قواتک و بونه نیت که همو دشده بشن گوتی کردستان چه به اقا گره هم سپاس دکن که وکی تلویزیون چرا و دلی خون مر آده که از زور زور سپاس دکن از بی ودم زور رازی من بی چرا تیوی نبم چرا تیوی چاوه می هست سپاس دکن تماشوان هجا که ما خبردان خو گرتن و ما رپورتاج خو گرن ما نیتا و جوین مدید که براستی جی شانازایی که بسر بلندیه که مری بکیج میجر نا و توپراغ ارمنستان کو ایرو گلکا بنته خو به زمانه خو و نته خو گوتن که ام گلکی فرناخ بون و ام وکه برنامه چرا ام پینجه و یک سال خبات دکتر زوربه ام پیروز دکن لوی مالباتا وی لزارو نبی وی و ام دویجن بختوار به ام جی پی بختوارم بگین دخه داویا ام گیشن داویا برنامه خو ام دوی بمینین دخیر خوشی دا دم باش